Սա աշխարհի ամենագեղեցիկ և ամենավտանգավոր վայրերից մեկն է։ Կանյոնը նման է 300 մետր խորությամբ անդունդի։ Սա Ջանջիաթիի երկնային սանդուղքն է, կառուցված լինելով 3 կիլոմետր բարձրության ժայռաբեկորների վրա։ Սանդուղքը ինքնին ունի 168 մետր երկարություն։ Նրա թեքության անկյունը գետնից մինչև գագաթ հասնում է 38 աստիճանի։ Այն բաղկացած է ոտքի հենակներից, կախովի կամուրջներից և պողպատե պարաններից։ Պարանների և ամրակների պաշտպանության ներքո մասնակիցները կարող են անցնել բարձրալեռնային պարսպի ճանապարհով, ժայռոտ պատով։ Նրանք հենվում են երկաթե ամրակների և հենարարների վրա, քայլ առ քայլ շարժվելով առաջ։ Նրանց ոտքի տակ անդունդ է, ամպերով և մառախուղով։ Այս ճանապարհը անցնելը տևում է մոտ 3 ժամ։ Ադրենալինի բարձր մակարդակի պատճառով այս վայրը գրավում է բազմաթիվ համարձակ զբոսաշրջիկների, ովքեր ցանկանում են իրենց ուժերը փորձել։ Բայց երբ դուք հասնում եք ժայռի գագաթին, կզգաք, ինչպես է ձեր հոգին հանգստանում այնպես, ինչպես երբեք։ Հնարավոր է, հենց սա է պատճառը, որ այս վայրը շատ մարդկանց է գրավում։ Չենք մոռանում բաժանորդագրվել Նարեկ Դեմիրճյան էջին։ Շնորհակալություն։